Inzbolo norte canan çümen yesi kutar ya miçe pek apokusuna süsere anon karavarusyan dem serjike rejimi dem Aydın Plakatnerov müşteriz bahancelen vur Hayastanım talanaz milyarder head beren normal zeyn kergenen basit sima uzun masem dime paron paşinyani kane vur yesi apokusyan jamanak serjike yirazna kazmi hiramanov in hande burnutunerin gortum şat şat vat banilaretiz im hande nunisk im hande kalyakan gortse batsvel Այդ քրեական գործը հիմա գտնվում է կենտրոն մարաշի դատարանում, դատավոր Բեկթաշյանի մոտ, այն նագլի, վերջինաշեն նագլի ցինիզմի ձևով ուզում եմ գլխին սարքեն, որից փակեն։ Ես դիմում եմ դիմել պարոն Փաշյանին երկու անգամ, պարոն Սանասարյան Դավիթին, իտոգում դակումենտները գնում եմ ՀԿՑ-ի պետ Խաչատրյանի մոտ եւ սիով գործը փակում եմ։ Նույնիսկ չեն կանչում հարցակունության, հետակունության, դաժե Սերժիկի օրոք նման բան չկար։ Դրամատիում եմ պարոն Սանասարյան, սիրուն բաց չեք անում, ես ձեր կողքին եմ միշտել, դուք իմ կողքին եք միշտել, օպերայում ոլորի լավ գիտեն, այսօր իմ հարցին պահանջում եմ, ես ու մենսը նենք հացադուլի, իմ աղիքները չի աշխատում, երեկ բրիշտ եկել, ասմա դու վարի կգնաս, 100% միշապատել ու արդ վերջսիվատ վատ ալորու, դեվ շատ վտանգավոր ես հիվանդություներ ունեմ, ես հետ քայլին դիմել եմ, որպեսի դուք վերջապես իմ հարցի խնդիրություն տակ, ինձ պետք է որ դատարանից իմ թղթերը դատարանից թղթերը ուղարկեն դատախազություն նորից հետաքննություն կազմակերպեն։ Երկու բառով ասեմ, 12 թվականին ես իմ երեկամաս վաճառեցի Մարկոսյան վրեժի դեպուտատ Մարկոսյան վրեժի աղբոր Փարվանյան վրեժին, ես անմարդ կայները գլխի սարկեցին, քսեցին, մի խոսքը տեկուս թղթեր կա, որի փալապեկի նորից մեքենա նվերտան, փող նվերտան, հա, փողտան նորից, բայց քանի որ Սերժիկի ռեժիմներ գլխի սարկեցին, հիմա այո, անօրինական, ես դա հիմա պահանջում եմ թողանը գործ հարուցեն իմ հանդեպել, իրանց հանդեպել, բայց գործը մենակ իմ հանդեպ հարուցված, պատկերացնում եք, եւ գտնվում եմ դատարանում։ Եվ այս հեղափոխությունը, որ սկսվեց, մինչեւ հեղափոխությունը, որ արդեն ցույցեր է անում, ես Սերժիկի դեմ արդից օգտվեցին եւ արդեն իմ դեմ ամենից սարկեցին, հիմա գործը գտնվում է դատարանում։ Եթե դրա համար դիմում եմ, որ դատի ենք սպասում, դատին էր մի տարի հետաձգում են, դրա համար խնդրում եմ, որ գործը անպայման նախնական դատականի ստա դարձա դատավոր, արդեն ես մեղադրելն եմ, այո, արդեն պետք է բեսպրեզիլի բան չկա, ոչ էլ ես այդ մարդու կյանքը փրկեմ, ես մարդը սարքիմ գլխի Սերժիկի մարդկանց հետ, որին հիմա փակեն այս ձև, այո, այո, եւ ամենակարևոր հարցը, որ որը 4 օկուն ձերփակալեն Լևոն Սերժիկ Քոչարյան, որ իրենց հանդեպ մոնիտորի կասկածեն, թալանած միլիարդներ տասնյակ հետ բերեն, մավել ես անասունի կները, բայց չեմ կարող ուժ բարձ, ես անասուն մավելին հետ տանեն կալանավայր հիվանդանոցը, և հանգած ձեր մտքով չասնի պարոն Փաշինյան, ես ինեմ ասում, զգուշաստում եմ, ես ամեն քայլի կգնամ, եթե հանգած մամվելին տեղափոխեցին արտասահման բուժման, սյո, արդեն ժողովրդը ոտիա կանգնելու, ես խոսք եմ տալի, նման բան չպետք ա լինի, և վերջապես, թոշակները բարձրացրեք, վերջապես ես ռեփ համակարգեր գնեք, որպես մեր ազատամարտների կյանքը 100% մենք ապահովենք, իմ ջան, նո հենց դե գդում եմ գեներալ գնդապետ Հակոբյանը, ես իրան կանչեցի ինքը շատ կոպի ձևով, բամը գիտեք ինչ ենք առնում, ասում դու ոչ բանը չգիտեք, եթե դուք իմանայիք պարոն գեներալ ասի, այդքան զոհեր մենք չենք տա ապրինան պատերազմին, աշխատանք ունենալու պատճառով էլի Սերժի օրոք հետ կլանի օրոք, որ ճկնաժան մտավ ու աշխատանք չունեցա, այդ հարցը տենց վատ ձևով լուծում ստացավ, ես դիմել եմ նամակով, ինձ նամակ թողարկել էին, պատասխանը որ բանկին են, բայց հարցը բանկին դիմեմ, գնացի բանկ, նորից դիմում եմ, գրել բանկ, բանկի պատասխանը որ իրանք ոչ մի բան չեն կարող անել, իսկ ներեցիք ես զիջումները բանկին, ոչ մի բան չհասցեց, իրանք ուղարկած նամակով ին դիմումի համաձայն զանգել եմ ինձ, ասեմ որ ես էլ փող ունեմ մոցելու, տոկոսները ես չեմ մոցել, ես գնացի իրենք մի քանի արտահայտություն արել եմ բանկում, իսկ ձեզ չի Չէ, չի ազդել այդ բաները, չգիտեմ, 1.310.000-ով վաճառեցին բնակարան աճուրով, հուլիսի 16-ին, հուլիսի 17-ին իմ տղան եկավ բանակից, դիմավորեցի, բերեցի տուն, 15 րոպե հետո զանգարեցին, ասեցին, որ ժամսի 16-ին տունը վաճառվել է, ունեմ երկու տղա, երկուսն էլ ծառայեցին հայրենիքի համար, ես միշտ պատրաստում, ես ինքս ասել եմ պատերազմել մասնակից այն, ուղղակի խնդրում եմ պարոն Փաշինյանին ընդունի, ես երկու բառով ինձ ասեն ինչի սենց եղավ, ինչի ոչ մի հարցի լուծում չի տրվում նորմալ, դա է իմ խնդրանքը, բայց դուք ուզում հասկանամ, հա դու մենակ
Ոչ մի բան, ոչ մի բան։ Բայց դուք գիտեք այդ դրա մասին, որ կան 3%-ն դա։ Մենք մտանք համաձայնություն էին ուզում կնքեին, որ լուծում գտնենք այդ ամեն ինչին։ Ճարենցաբանի քաղաքապետարանը աջակցեց այդ հարցում։ Աշխատանք էլ խոստացավ, աշխատանք չտվեցին։ Ստաշա հեղափոխությունը սկսեց մասնակցեց այս հեղափոխությանը ու վերջում քունը վաճառվեց լանձնականից մորալ մասին մոռացել էին։ Հիմա ես խնդրում եմ պարոն Փաշինյանին ընդունելություն, տեսնենք ոնց ենք այս հարցին լուծում տալիս։ Ես կդիմեմ ծայրահեղ քայլերի ես ամեն ինչ, հատկապես Չարենցավան ներկայացնում։ Հիմա այդ Արնողը չի եկել, գրանցված Արնողի անունով, բայց դեռ չի եկել, ես սպասում եմ միջև գա, որ ես ասում եմ ամենայն վատ բանը ես անելու եմ։ Ոչ ոք չի կարա այդ ցնը փերցնել։